հոգնածություն, ցավ, ծանրության զգացողություն եւ վատացել է ձեր կյանքի որակը, լուծում կա։ Դետրալեքս 1000-ի օրական 1 հաբը նվազեցնում է ոտքերում ցավը, ծանրության զգացողությունը, հոգնածությունն ու գիշերային ջղակցկումները։ Դետրալեքս 1000 զգա ոտքերի թեթևությունը։ Բարև հարգելի հեռուստադիտող, առողջություն եւ գեղեցկություն հաղորդաշարը այսօր կանրադառնա երակների վարիկոզ լայնացմանը, սակայն ոչ թե մենք այսօր կխոսենք մարակ զնին այդ հիվանդության մասին, դրա ախտանիշների, բուժման մեթոդների, քանի որ դրանք իհարկե անոթաբանների գործն են, սակայն Aeroflex-ի վերականգնողական կենտրոնում ներդրվել է մի կաբինետ, որտեղ ներմուծված հրաշալի սարքը շատ արդյունավետորեն կանխարգելում է այս խնդիրները եւ իհարկե դրանից հետո կանխարգելիչ բուժման կամ վերականգնման փուլերը շատ ավելի արդյունավետ են լինում կրկնակի անգամ։ Ես զրուցելու եմ Aeroflex վերականգնողական կենտրոնի տնօրեն Արմինե Գրիգորյանի հետ, նա անձամբ է ներկայացնելու այդ սարքի առավելությունները։ Բարև Արմինե։ Բարև ձեզ։ Մի փոքր խնդրեմ ներկայացրեք երակների վարիկոզ լայնացումը ինչ է իրենից ներկայացնում եւ անցնենք արդեն այս հրաշալի մեթոդի ներկայացմանը։ Իհարկե, երևի այսօր կանանց մեծ ամասնությունը ունի երակների լայնացման խնդիր, տարապում են նաև տղամարդիկ։ Պատճառները ինչու են կայանում, որ մեր արյան շրջանառությունը երկրի ձգողականության ուժի հետևանքով սխալ դիրքերի, երբ շատ կանգնած ես կամ շատ նստած ես, դու ճնշում ես հատկապես խոշոր որովայնային անոթները և դեպի ոտքեր վերջույթներ իջնող։ Իհարկե, խոշոր անոթները կարող են պատերը թուլանալ, փականային համակարգը դեֆորմացվել և հետ հոսքը երկրի ձգողականության ուժին համարժեք չտան, քանի որ մենք հագնում ենք սխալ կոշիկ, սխալ դիրքերում ենք աշխատում, կամ պարկած, կամ նստած, կամ հակառակը գեր ծանրաբեռնված, շատ ծանրություններ ենք վարձացնում, հատկապես ինչու նշեցի կանանց մոտ, որովհետև հղիությունից հետո գրեթե բոլորի մոտ, որովհետև ժամանակին ճիշտ չեն մարզում եւ ներքին մկանային պատերը եւ անոթները։ Գոյություն ունեն հատուկ մարզումների ծրագրեր, այն ինչպիսին օրինակ մեր շնչառական վարժությունների եւ լիմֆոդրենաժային տեխնիկաներով արվող վարժությունները, դրանք օգնում են ի սկզբանե նույնիսկ հղիության ընթացքում ճիշտ զարգացնել անոթային համակարգը։ Մեծահասակների մոտ իհարկե արդեն կա դեֆորմացիաները, բժիշկը ստիպված է դիմել ֆլեբեկտոմիայի, այսինքն հեռացնել։ Իհարկե կան մանր մազանոթային ցանցի վերացման նորից ապարատային մեթոդներ, լազերային եւ այլը, բայց սրանք բոլորը թեկուզ առաջին մազանոթային պայթած նշանները խոսում են, որ կա կամ թթվածնի անբավարարություն եւ արյան խտացման խնդիր։ Այսօր COVID-ներից հետո թթվածնի հարցը ավելի շատ է եւ տոքսիկացիան ավելի է սրել այս խնդիրը ու բերել է մանր անոթներով, այդ կարծես խոշոր հունից, ոչ ճիշտ հոսք եւ ոչ ճիշտ հետ հոսք ոտքերում, եւ գրեթե միշտ մենք ունենում ենք խնդիր այսօր երակների լայնացման։ Առաջին ստադիայում իհարկե ցավային սիմպտոմները նոր են սկսում, արտաքին նշանները դեռ շատ արտահայտված չեն, երկրորդ, երրորդ աստիճանները գնալով արդեն դեֆորմացիան ավելի խորանում է, ցավային սիմպտոմն է ավելի սրվում, եւ ամենավատը իհարկե բարդ աստիճանը, երբ վերածվում տրոֆիկ խոցերի, այսքան երակները արդեն վերքեր են առաջացած։ Հիմա մենք մինչեւ որ փուլը կարող ենք այս սարքի միջոցով կանխարգել։ Իհարկե, երբ դեռ վերքեր չեն առաջացած, ավելի անվնաս է, բայց նույնիսկ վերքերի դեպքում մեր տերագերցային բջջային ակտիվատորը, որը շատ անվնաս հաճախականությամբ աշխատող, ու թվում է ճառագայթ, բայց ճառագայթ չի, նույնիսկ սարքը համարվում է կենցաղային, որ յուրաքանչյուր ոք կարող է տանը կիրառել։ Իհարկե կան որոշակի չինական արևելյան բժշկության մեթոդներով ուղղորդվող ուղություններ, ինչպես կատարել շարժումները, որպիսի երակների հոսքը ճիշտ իմանաս, ամեն դեպքում մի քիչ գիտելիքներ տարական պետք է, բայց նույնիսկ ցանկացած մարդ համարվում է կարող է տիրապետել այս սարքին։ Հիմա մենք կենտրոնում բավականին հետաքրքիր արդյունքներ ենք արդեն գրանցել։ Սարքը տերագերծ ասված է, դա մոտ 10-12 սանտիմետր խորությամբ, բջիջների մեր մաշկով, մարմնով թափանցող ալիքներ են, ռենգենից հազարապատիկ անվնաս, հեռախոսի ճառագայթման 1/1000-ական ճառագայթումն է տալիս, բայց իրականում խորությամբ կարողանում է գտնել հիվանդ բջիջը, թուլացած պատը, անոթի բջի եւ սկսել սնուցել, ձգել։ Աչքի առաջ ուղակի մազանոթային այդ պայթած գնդիկը կարող է 1-2 րոպեի ընթացքում ներծծվել։ Իհարկե կախված խնդրի խորությունից։ Այսինքն մազանոթները անհետանում են։ Զգալիորեն քչանում է լարվածությունը, այդ կապտուկներն է վերանում, որովհետեւ սկսում է արյան հոսքը լավացնել եւ ավշա
ճանաչային հոսքը։ Եվ քանի կիրառումից է այն նույնիսկ 2-3 պրոցեդուրայից հետո դուք տարբերությունը զգում եք։ Մենք ունենք դեպք, որ հենց առաջին պրոցեդուրայից լավ արտահայտված, արտափքված երակի վրա ունենք հետ իջնելու մոտ 40% փոփոխություն։ Իհարկե հիմա աշխատում ենք, պրոցեդուրաները գնում են։ Սարքը մաշկային ցանկացած պրոբլեմ զուգահեռ լուծում է, քանի որ ակտիվացնում է մազանոթային շրջանառությունը եւ տոքսինների լիմֆոդրենաժը։ Դրա հաշվին նույնիսկ սորիազատիպ ցաները, վերքերը, մենք ունենք էլի հոյակապ արդեն առաջին արդյունքները։ Ես իհարկե 2 տարի հետևում էի, թե ինչպես է այս սարքը աշխատում հարթ երկրում, Ռուսաստանում եւ փորձում էի տեսնել ապացուցողական բժշկությամբ ինչ արդյունքներ կան նոր ներմուծել, եւ ուղղակի հիացած եմ արդյունքներից, որովհետեւ ունենք այսօր հիվանդ, որը սորիազի սուր աստիճանում 4-5-րդ պրոցեդուրայից, երբ ուղղակի հագուստը չէին կարողանում հանել, որ կարողանանք աշխատենք ներսից, վրայից էինք աշխատում, 4-րդ օրը հագուստը կարողացել ենք հանել։ Վերքը ահագին չէ, միայն անոթների համար չէ, այո, դա միայն անոթների համար չէ, ես ուզում եմ բացատրել, որ սարքը մաշկային, լորձաթաղանթային ու ավշային համակարգի հոյակապ ակտիվատոր է համարվում, ալերգիկ ռեակցիաներից սկսած սկսում է մաքրել, իսկ դա արդեն ավշային մաքրման առաջին իսկ նշանն է։ Կիրառվում է ողջ մարմնի վրա, բայց ոտքերի երակների համար ես գտնում եմ, որ սա ուղղակի հոյակապ մի մեթոդ է, մեթոդներից մեկն է, որը մենք հիմա առաջարկում ենք։ Իհարկե մի շնչառական մարզումները ես առաջին տեղում եմ համարում, քանի որ զգացել դրա պարտադիր։ Երկրորդը, մենք ունենք մի մոտեցում, դա մեր վիսցերալ տեխնիկաներն է, երբ գիտեք հղիությունից հետո ծանրանում է, կամ տարիքի հետ իջեցումներ են լինում, կամ գիրանում եք, նիհարում եք, աղիները գազավորված են, էլի ճնշում են աճուկների վրա եւ նաեւ ողնաշարի վրա, եւ երկու դեպքում էլ ձեր վերջույթների արյան շրջանառությունները խախտված են լինում։ Սա նույնպես ենք վերականգնում, որպեսզի խնդիրը չլինի միակողմանի, միայն տեղային։ Ես կարծում եմ, բոլոր այն հեռուստադիտողներ, ովքեր անոթային սկսվող կամ մի փոքր արդեն երկարաձգվող խնդիրներ ունեն եւ հետաքրքրված են այս սարքի մանրամասներով, անշուշտ կցանկանան իմանալ, թե քանի կիրառում է պահանջում այն, եւ նաեւ եթե իհարկե դա չի համարվում ձեր աշխատանքային գաղտնիքը, խոսենք նաեւ գնային քաղաքականությունից։ Տեսեք, սարքը աշխատում է առաջին օրերին 10-15 րոպեի սահմաններում, հետո մինչեւ 30 րոպե անգամ 45 րոպե կարելի է աշխատել, կախված ինչ հատվածներում ինչ խնդիրներ են։ 15 րոպեն 5000 դրամ սահմանում սկսվում է, եւ նույնիսկ երկրորդ երրորդ սեանսից դուք տարբերություն եք ունենում, այսինքն բավականին արագ։ Միջինում քանի 10-12 պրոցեդուրա գոնե անհրաժեշտ է։ Իրականում պապիլոմաների վրա մենք ունենք արդյունք, այս մանր մսագնդիկները, երկրորդ պրոցեդուրայից հետո նույնիսկ մոռանում ես, որ արել ես, հետո մի շաբաթ անցնում է, տեսնում ես չկա։ Այսինքն ես ինքս եմ փորձել մեր աշխատողները հայմորյան խորոչի բորբոքումների վրա ենք փորձարկել, երկրորդ օրվանից սկսում է հոսք, կարծես մաքրում է գնում, ավիշը, լորձային այդ խտացումներն է հեռացվում։ Հիմա անում ենք նաև երեխաների կոկորդի մշակման մեր ծրագրի հետ, որպես ուժեղ իմունիտետ բարձրացնող մեթոդ։ Այո, դուք այդպեսի սարք ունեիք նախկինում։ Այո, բայց սա զուգակցում ենք եւ ավելի հզորացնում է մեր արդյունքը, քանի որ այսօր վիրուսները անընդհատ մուտացիա են ենթարկում, երեխաների դիմադրողականությունը ահավոր ընկած է, եւ մենք ամեն ինչ ուզում ենք անել, որ դիմադրողականություն բարձրանա։ Եվ փաստորեն 10-15 կիրառում է պատճառը։ Այո, բայց դա շաբաթական կարելի է 2-3 անգամով էլ անել, ոչ ամենօրյա, եւ նույնիսկ այդ դեպքերում դուք արդյունքը տեսնում եք։ Իհարկե միշտ պետք է նայել, թե ներսում ինչ վիճակ է, արյան, սրտի մղման, ստոցանու աշխատանքի, որտեղ ոչ ոք հաշվի չի առնում, որ ստոցանու լոճվելը, թուլանալը բերում է ստորին ստոցանու եւ դեպի ներքին վերջույթներ գնացող մկանների թուլացման, որի հետեւանքով էլ այդ հետ հոսքը կապանային թուլացած է։ Եթե դու մարզես մկանը, ուզում ես աշխարհի ամենալավ սարքը ունեցիր, դա քիչ է։ Դրա համար ես միշտ այն, որ ասում եմ, ստիպում եմ զուգակցել երկուսը։ Նաև հետագայում, որպեսզի չկրկնվի, դուք սեանսներն անցաք, ստացակ որոշակի արդյունք, մենք այսօր ունենք շատ հետաքրքիր բուժական, ասեմ, կոռեկցիոն, հա, կարգավորող ներբանների վրա օգտագործվող կոռեկցիոն այդ պլատֆորմաներին, որոնք դրվում է կոշիկի մեջ եւ հակնում եք, եւ դա նոու-հաու է, կարելի ասել հաջորդ դարի տեխնոլոգիայի համարվում, որտեղ շատ հետաքրքիր մագնիսային ազդեցություն է, եւ ճիշտ է բաշխում մարմնի ծանրությունը, եւ ճիշտ է աշխատացնում մկանները, որի արդյունք ուղվում է ամբողջ կեցվածքը, մոտ 2-3 ամիս կրելուց, ավելի շատ երևի է, եւ երակների, եւ այտուցների, եւ հոգնածության, եւ թուլության առաջին նշանները դուք զգում եք, որ ոտնաթաթը եւ ծունկը չի ցավում, հետո զգում եք, որ փոխվել է անգամ մաշկը, նույնիսկ ցելյուլիտային ֆոնը։ Ես գրում եմ արդեն 2 ամիս, եւ զգալի փոփոխություն եմ զգում հենց ինձ ոտքերի վրա, երբ
nu nici carta cine voș mi mersum ci alve, băs dus gumes vor mășcă tavel iet zicfel. Ievent hamene ait mersor magnisain, hîn cauri tavel magnisnelen voron cașchatmen. Isksa hîsun tari lierașkikov nerdijnelen voron care le octa gortel mștacan, care le octa gortel orvameș mecanism. Scând seran cu gai care arochciuța na prancnelen, heta gaim stabilizatsnelu, iev artium ca aveli arach tanelu hamar. Iar că ait pici coșicner grele, cam nerbanner coșicner umte gadrele, bava canin octa care nev ketsvatski hamar iev ognașari, iev naiv asum en vor iete demke zice, dar nu pe scapum în ciști ghețvați ai caivați chihet. Du care pe să hal caivați cu nine ghef de azi dit zer de mchi, ef să notneri le arvați uțean, pala noți ai noți hondroziți că hați averi het. Le-am ar miști pet che, neman hântinere, aveli hamalir het. Azotel e hamalir nășana chel. Vori în țarțerov, șat heta cșchire, vor să arevelea în motet sum, are mățeanii het, șat șat arage ocnum, ef mengtali sengte, va ajuți un nerov te, mersum nerov aparata in ef, ամենակարևոր որ հետո էլ ունենք ինչպես հսկողություն լինի եւ ինչպես դուք չթուլացնեք ձեր օրգանիզմը։ Հարգելի հեռուստադիտող, եթե դուք ունեք երակների վարիկոզ լայնացում եւ այն հատկապես եթե նոր է սկսվել, ոչ թե ամենավատ, ամենաանհուսալի փուլում է, որտեղ միայն կարող եք անոթաբանի դիմել, Aeroflex-ը այս առումով հրաշալի ցարք է ներմուծել, ներկայացրեց կենտրոնի տնօրենը այստեղ տաղավարում, դուք կարող եք իհարկե անհատական է յուրաքանչյուրի դեպքը, այդ պատճառով էլ կապ հաստատել կենտրոնի հետ եւ քննարկել ձեր դեպքը ինչպիսի մոտեցում է պահանջում, քանի պրոցեդուրա է անհրաժեշտ եւ պարզապես առողջության պահպանման ուղված այս քայլերը կատարել։ Այսքան այսօրվա համար, հետևեք մեր թողարկումներին, ես ձեզ առողջություն եմ մաղթում, կհանդիպենք։ Հոգնածություն, ցավ, ծանրության զգացողություն եւ վատացել է ձեր կյանքի որակը, լուծում կա։ Tetralex 1000-ի օրական 1 հաբը նվազեցնում է ոտքերում ցավը, ծանրության զգացողությունը, հոգնածությունն ու գիշերային ջղակցկումները։Tetralex 1000 սկա ոտքերի թեթևությունը։